Orizonul șarunacum e așchata încă barev dzes. Hava Kakana anvătangutyan paymanagri kazmakerputyan antam yerkerneri arachnortneri 3 Moskvayum kayatsats handipumits heto varchapet Nikol Pashinyan-e Kremlum arantsnazruits e unesel Rusastani nakhagah Vladimir Putin-i het. Մենք ձեզ հետ մշտական կապի մեջ ենք քննարկելու երկկողմ օրակարգի հարցերն ու տարածաշրջանային խնդիրները։ Այնուամենայնիվ հարցերը միշտ շատ են, դա ակնհայտ է, վկայում է մեր երկխոսության ինտենսիվության մասին։ Ես մեր երկկողմ ձևաչափով զրույցի սկզբում կցանկանայի նշել, որ նախորդ տարվա կտրվածքով դիտարկում ենք առևտրաշրջանառության զգալի աճ, շարունակվում են ներդրումները, ակտիվորեն շարունակում ենք աշխատել Ղարաբաղյան խնդրի կարգավորման ուղղությամբ երկկողմ ձևաչափով Ադրբեջանի գործընկերների հետ միասին։ Հարցերը շատ են, ուրախ եմ ձեզ հետ հանդիպելու հնարավորության և բոլոր թեմաների շուրջ խոսելու համար։ Թույլ տվեք եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Հավաքական Անվտանգության Պայմանագրի կազմակերպության Հոբելյանական Գագաթնաժողովի կազմակերպման եւ ավանդական ջերմ ընդունելության համար։ Իհարկե, Հավաքական Անվտանգության Պայմանագրի 30-ամյակը եւ Հավաքական Անվտանգության Պայմանագրի կազմակերպության 20-ամյակը նշանակալ իրադարձություններ են եւ կարծում եմ մենք ունեցանք շատ բովանդակալից խոսակցություն։ Շատ կարեւոր է, որ այդ խոսակցությունն ուղված է ապագային մեր կազմակերպության հետագա զարգացմանը։ Իհարկե, ամիս էլ չի անցել Ռուսաստանի Դաշնության իմ առաջին պաշտոնակ կանայցից հետո։ Մենք այն ժամանակ էլ ունեցանք շատ բովանդակալից խոսակցություն, եւ ինչպես դուք ճիշտ նկատեցիք, մեր երկկողմ օրակարգն այնքան հագեցած է, որ կարելի է ավելի հաճախ հանդիպել։ Մենք գտնվում ենք մշտական կապի մեջ, հաճախ հեռախոսազրույցներ ենք ունենում։ Տնտեսության առումով ցանկանում եմ նկատել, որ մարտ ամսին որոշակի անկումից հետո նկատվում է երկկողմ տնտեսական կապերի ակտիվացում։ Մենք տեսնում ենք ներդրումային հետաքրքրություն ռուսական բիզնեսի կողմից, որն ուզում է ներդրումներ կատարել Հայաստանում։ Եվ գիտեմ, որ այս հարցում դուք եւս քաջալերում եք Ռուսաստան գործարարներին, որպեսզի նրանք ներդրումներ կատարեն Հայաստանում։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեզ դրա համար։ Իհարկե, հույս ունեմ, որ այսօր կքննարկենք նաև տարածաշրջանի անվտանգության, կայունության, Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման, ինչպես նշեցիք մեր համատեղ հայտարարության մեջ, նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի կարևոր դերակատարման հետ կապված հարցեր։ Կցանկանայի ձեզ հետ կիսվել որոշակի տեղեկատվությամբ, այնպես որ եւս մեկ անգամ շնորհակալ եմ հանդիպման համար։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակից տեղեկացրել են, որ նախնական պայմանավորվածությամբ Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի փոխվարչապետերի համանախագահությամբ երկկողմ աշխատանքային խմբի հանդիպումը տեղի կունենա այս ամսվա ընթացքում։ Հստակ ամսաթիվը համաձայնեցման փուլում է։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը այսօր երկօրյա աշխատանքային այցով կմեկնի Բրյուսել, որտեղ նախարար Միրզոյանի նախագահությամբ կանցկացվի Հայաստան-Եվրամիություն գործընկերության խորհրդի 4-րդ նիստը։ Նիստի ընթացքում կողմերը անդրադարձ կկատարեն Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի և տնտեսական ու ներդրումային ծրագրի կատարման ընթացքին։ Ժողովրդավարության, մարդու իրավունքների և օրենքի գերակայության ուղղություններով համագործակցությանը։ Մտքեր կփոխանակվեն նաև առևտրատնտեսական և ոլորտային փոխգործակցության, մուտքի արտոնագրերի ազատականացման վերաբերյալ երկխոսության մեկնարկի հեռանկարների շուրջ։ Կքննարկվեն Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը, ինչպես նաև տարածաշրջանային անվտանգության առնչվող հարցեր։ Նիստին Հայաստանի պատվիրակությունը կգլխավորի Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, իսկ Եվրամիության պատվիրակությունը Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ջոզեփ Բորելը։ Այսի շրջանակներում Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը հանդիպումներ կունենա նաև Եվրամիության տարբեր պաշտոնյաների հետ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է համաշխարհային առևտրային կենտրոնների ասոցիացիայի գործադիր տնօրեն Ռոբին Վան Պուենբրոքին, Ռենշիին քաղաքաշինական ներդրումային ընկերության հիմնադիր Էդուարդ Մարությանին և ընկերության տնօրեն Լևոն Կասպարովին։ Հանդիպմանը վարչապետին է ներկայացվել Երևանում համաշխարհային առևտրի կենտրոն հիմնելու նախագիծը, որը արժանացել է նաև առևտրի համաշխարհային կազմակերպության հավանությանը։ Մանրամասը ներկայացվել են նախագծի առավելությունները, բիզնեսի համար ստեղծվելիք պայմանները և հնարավոր ությունները։ Վարչապետ Փաշինյանը նշել է, որ կառավարությունը հետաքրքրված է նախագծով և առաջարկել է առաջիկայում շարունակել քննարկումները շահագրգիռ գերատեսչությունների հետ, նախագծի իրականացման հնարավորությունները գնահատելու և համապատասխան գործողությունների ճանապարհային քարտեզ մշակելու նպատակով։
Հայաստանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը Իրանի Իսլամական Հանրապետություն կատարած աշխատանքային այցի շրջանակներում հանդիպել է Իրանի նավթի նախարար Ջավադ Օջիի հետ։ Հանդիպման ժամանակ քննարկվել է գազ էլեկտրաէներգիայի դիմաց ծրագրով նոր պայմանագիրը։ Նախարար Սանոսյանը առաջարկներ է ներկայացրել պայմանագրի վերակնքման հետ կապված։ Քննարկվել է նաեւ նավթի վերամշակման, բիտումի գնի հետ կապված հարցեր։ Նախարարը նշել է, որ Հայաստանում ակտիվ ճանապարհաշինական աշխատանքներ են ընթանում, սակայն բիտումի գնի հետ կապված փոփոխությունները որոշակի դժվարություններ են առաջ բերել։ Նախարարը նկատել է, ցանկալի կլիներ, որ բիտումը Հայաստան հասցվեր ավելի մատչելի։ Կողմերը հանդիպումը գնահատել են որպես դրական և կառուցողական։ Դիմադրություն շարժումը առավոտից մի քանի ուղություններով վերսկսել է անհնազանդության ակցիաները, մայրաքաղաքում փակվել են Տերյան, Աբովյան, Հովսեփեմին փողոցը, Բաղրամյան փողոտայի բարեկամություն, մետրոյի հատվածը, Մաշտոցի փողոտայից օդանավակայան տանող ճանապարհը, Նոր Նորքում ևս փողոցներ են փակվել, փորձել են փակել Կիևյան փողոցը։ Բոլոր նշված ուղությունները ոստիկանության ձեռնարկած միջոցառումների արդյունքում կարճ ժամանակ անց բացվել են և երթևեկությունը վերականգնվել է։ Ոստիկանության տվյալներով այժմ մայրաքաղաքում փակ փողոցներ չկան։ 414 ցուցարար բերման է ենթարկվել շարժման առաջնորդներից Իշխան Սաղաթելյանի հորդորով, ակցիաները դադարեցվել են 11:30-ին։ Վերջինս տեղեկացրել է, որ երեկոյան հանրահավաք կլինի։ Քնչական կոմիտեն հայտնում է, որ այսօր ժամը 8:30-ի սահմաններում քաղաքական ընդդիմության կողմից կազմակերպված նախաձեռնության մի խումբ մասնակիցներ Կիևյան փողոցի 15 հասցեի մոտակայքում փակել են ճանապարհը, խոչընդոտելով այլ քաղաքացիների ազատ տեղաշարժը։ Նշված վայրում ծառայություն իրականացնող ոստիկանության աշխատակիցները հորդորել են բացել ճանապարհը, փորձելով նրանց հեռացնել ճանապարհից, որի ընթացքում նախաձեռնության մասնակիցներից երկուսը ձեռքերով հարվածել են ծառայություն իրականացնող ոստիկանի կրծքավանդակի շրջանին, ինչի արդյունքում վերջինս կորցրել է գիտակցությունը։ Կոմիտեն տեղեկացնում է, որ ոստիկանի նկատմամբ բռնություն գործադրելու կասկածանքով ձերբակալվել է քաղաքացի Իգոր Յուրիի Խաչատուրովը։ Աշխատանքային գոտում իրականացված խախտումների հիմքով պետական մարմիններին հնարավորություն կտրվի դադարեցնել լրագրողների հավատարմագրումը։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամներ Արթուր Հովանիսյանի եւ Լիլիթ Մինասյանի հեղինակած զանգվածային լրատվության մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագծի քննարկումը տեղի է ունեցել ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության եւ սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նիստում եւ ստացել դրական եզրակացություն։ Ըստեղության մենք որևէ որպես այդպեսին խստացում, հա, նոր բան չկա, պարզապես, քանի որ օրենքով սահմանված է, որ հա, եթե ավելի այսպես պարզ ասենք, լրագրողները պարտավոր են, այսպես ասած, ենթարկվել տվյալ պետական հաստատությունը, որտեղ որ հավատարմագրված են եւ իրենց գործունեությունը իրականացնում, տվյալ պետական հաստատությունում գործող այդ աշխատանքային կանոնակարգը։ Եվ երբ որ տարվա մեջ երկու անգամ նմանատիպ խախտում թույլ կտրվի, պարզապես պետական մարմին հնարավորություն է տրվում ոչ թե դրատամիջոցին, այլ լրագրողին։ Շատ լավ, այսինքն որևէ դրատամիջոց չի սահմանափակվում։ Ուզում եմ հավաստիացնել, որ եթե լրագրողները աշխատել են օրինականության շրջանակում կամ պետական հաստատության ներքին կանոնադրության շրջանակում, ապա այս փոփոխությունը ոչ մի հավելյալ բեռ իրենց վրա չի դրվելու։ Հատկապես եթե արդեն գործող օրենքով տրված է պետական հաստատությանը լիազոր տված է հնարավորություն դադարեցնելու հավատարմագրումը, սակայն դրա համար չկա կոնկրետ գործիքակազմ։ Սա ընդհանրապես այս օրենսդրական փոքրիկ բացն է լրացնում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական նամակ է հղել Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևին ծննդյան օրվա արթիվ։ Վստահ եմ, որ մեր համատեղ ջանքերը ուղված կլինեն հայ-ղազախական համագործակցության ողջ շրջանակին նոր լիցք հաղորդելուն, այդ թվում եվրասիական ինտեգրացիոն մեխանիզմների եւ բազմակողմ կառույցների շրջանակներում, ասվում է ուղերձում։ Ուկրաինայում ռազմական գործողությունների 83-րդ օրն է։ Ըստ երկրի գլխավոր շտաբի ռուսական զորքերը շարունակում են հարձակողական գործողությունները Արևելքում, մասնավորապես Դոնեցկի ուղությամբ։ Ռուսական կողմն էլ հայտարարել է, որ Մարիուպոլի Ազովստալ գործարանից զենքը վայր է դրել եւ կամավոր գերի է հանձնվել ուկրաինացի եւս 265 զինծառայող։ Ռազմական գործողություններն Ուկրաինայում շարունակվում են գրեթե 3 ամիս։ Երկրի զինված ուժերի գլխավոր շտաբի համաձայն ռուսական ուժերը շարունակում են հարձակողական գործողությունները արևելյան հատվածում, մասնավորապես Դոնեցկի ուղությամբ։ Ըստ ուկրաինական կողմի, ռուսական ավիացիան երկրի խորքերում հարվածել է քաղաքացիական եւ ռազմական ենթակառուցվածքների եւ արդյունաբերական օբյեկտների։
Kharkovi ughutyamb rusakan ujerin irer jankere kentronatsrel en nakhkinum zbaghetsras dirkere pahelu vra. Donetski ughutyamb hakarakorte sharunakume kirarel akananeter, retani, hamazarkayin krakki reaktiv hamakarker yev aviatsia. Limani ughutyamb rusakan ujere dzernarkel en hartsakogakan gortsoghutyunner. Severodonetski ughutyamb Sirodino gyughi mot rusakan zorkere dzernarkel en razmakan gortsoghutyunner, vorits heto kolusneri patjarov nahanjel en. Donetski yev Luganski ughutyunnerum mek orum het e mghvel rusakan 11 hartsak. Ոչնչացվել են 5 տանկ, 1 տոր զենիթարդիրային համակարգ, 6 ռետանային համակարգ, 12 միավոր զրահատեխնիկա։ Ուկրաինայի իշխանությունները նաև հայտարարել են, որ Մարիուպոլի շրջափակված Ազովստալ գործարանի տարածքից դուրս է բերվել 264 զինծառայող։ Ըստ Ուկրաինայի պաշտպանության փոխնախարարի 53 ծանր վիրավորներ ուղարկվել են Դոնեցկի ժողովրդական հանրապետության Նովոազովսկի բուժհաստատություն։ Մնացածները գտնվում են Օլենիևկա գյուղում։ Աննա Մալյարը հայտնել է, որ Ուկրաինան նախատեսում է վերադարձնել իր զինվորականներին գերիների փոխանակման ընթացակարգով։ Միևնույն ժամանակ անհայտ է մնում Ազովստալում մնացած զինվորականների թիվը։ Ըստ մասնագետների, նրանց թիվը կարող է տատանվել մի քանի 100-ից մինչև 1000 մարդ։ Ռուսական լրատվամիջոցները հաղորդում են 2000-ի մասին։ Մարիուպոլի Ազովստալ գործարանի տարհանվածների մասին լուրը հաստատել է նաև Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը և հրապարակել կադրեր։ Գերատեսչության պաշտոնական ներկայացուցիչը նաև նոր տեղեկություններ է հաղորդել ռազմական գործողությունների ընթացքից։ Բարձր ճշգրտության կալիբր թևավոր հրթիռները ծովից ոչնչացրել են Լվովի մարզի Ստարիչի երկաթուղային կայարանի տարածքում ուկրաինական պահեստային ստորաբաժանում, ինչպես նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների և Եվրոպական երկրների կողմից ուղարկված օտարերկրյա զենքի և ռազմական տեխնիկայի խմբականակ, որը պետք է ուղարկվեր Դոնբաս։ Ռուսաստանի օդատիեզերական ուժերի բարձր ճշգրտության օդադեսանտային հրթիռները ոչնչացրել են երկու հրամանատարական կետ և կապի կենտրոն, կենդանի ուժի և ռազմական տեխնիկայի կենտրոնացման 20 տարածք հրթիռային և հրետանային զենքի և զինամթերքի երկու պահեստ։ Հարվածների արդյունքում զոհվել են ավելի քան 470 ուկրաինացի զինվորականներ։ Բացի դրանից Խարկովի մարզի Մերեֆա երկաթուղային կայարանի մոտ ոչնչացվել է քարշակային էլեկտրակայանը, որն ապահովում էր ԱՄՆ-ից և արևմտյան երկրներից Դոնբաս զենքի և ռազմական տեխնիկայի մատակարարումը։ Ռուսաստանի հակաութային պաշտպանության համակարգերը ոչնչացրել են ուկրաինական 23 անօթաչու թռչող սարք, խոցվել է նաև Սմերչ համազարգային կրակի ռեակտիվ համակարգի 10 արկ։ Իսկ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղարն ասել է, որ վստահ է Ուկրաինայում ռազմական գործողության հաջողության հարցում։ Դմիտրի Պեսկովի խոսքով Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը գիտի, թե ուր է տանում երկիրը։ Եվրամիության երկրների արտգործնախարարները չեն կարողացել համաձայնեցնել Ռուսաստանի դեմ պատժամիջոցների 6-րդ փաթեթը, որը ներառում էր նաև ռուսական նավթի մատակարարման էմբարգո։ Այս արգելքին շարունակում է դեմ լինել Հունգարիան։ Այժմ այս հարցը կլուծվի Եվրամիության դեսպանների մակարդակով, իսկ եթե նորից համաձայնություն ձեռք չբերվի, ապա մայիսի 30-ից 31-ը կայանալի Եվրամիության գագաթնաժողովում։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Այսքանն այժմին, կհանդիպենք ժամը 20-ին։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։